Շնորհակալ եմ Տիկին Նանուշյան, որ նաև մեր ազգությունից խոսեցիք։ Ըստ ձեզ քանի տոկոսով կաշխատի այս օրենքը, միջև 20 թե 20-ից մի փոքր ավել, որտեվ իհարկե մենք ենք ընդունել, եթե չեմ սխալվում, ես եմ կողմքով վարկել, ներկայ եմ եղել նկատում եմ նիստին, բայց այն ժամանակ էլ հենց քննարկում էր, որ միջև ուժի մեջ մտնես մեկ տարվա ընթացքում պետք է հասկանանք, թե ինչպես այդ վերահսկողությունը իրականացնում։ Եվ հատկապես այդ բացօթյաների մասով այն ժամանակ էլ ասացինք, որ մինչև ուժի մեջ մտնելը որոշակի քննարկումներ կլինեն։ Արդյոք առաջին հարցը նախատեսվում է այդ բացօթյաների մասով գոնե որոշակի փոփոխություն, գուցե ժամային փոփոխություն լինի, չգիտեմ, մինչև երեկոյան 8-ը արգելվի, 8-ից հետո թույլատրելի լինի։ Եվ երկրորդ եւ ամենակարևոր հարցը, լավ, ըստ ձեզ այս օրենքը կենտրոն վարչական շրջանից դուրս այլտեղ կգործի թե ոչ։ Շնորհակալություն հարցերի համար։ Իհարկե օրենքը չեն կարող տարբերակված կիրառել կամ տարբերակված մոտեցումներ սահմանել կենտրոնի կամ այլ վարչական կամ մարզերի շրջանների համար։ Օրենքի հիմնական նպատակը դա առողջության պահպանումն է բնակչության և կապ չունի, թե բնակչությունը որ մասում է ապրում կամ որ մասում է օգտվում հանրային սննդի վայրերից։ Ինչ վերաբերվում է օրենքը ինչքանով կգործի, գիտեք, օրենքի ընդունման ժամանակ իհարկե այս դահլիճում էլ հնչեցին բազմաթիվ մտահոգություններ, թե արդյոք կկարողանանք կիրառումը ապահովել, բայց ուզում եմ հավաստիացնել, որ օրենքի մի շարք դրույթներ, որոնք որ արդեն իսկ ուժի մեջ են մտել, մեծ արդյունավետությամբ կիրառվում են, վերահսկվում են, որպես օրինակ կարող են բերել օրինակ հրապարակային ցուցադրության արգելքը կամ այդ ծխախոտային բոքսերի տեղադրման արգելքը կրպակների վրա, որոնք որ դուք էլ արդեն երևի նկատել եք խանութներում ամբողջությամբ կիրառվում են։ Եվ այդ ամենը իհարկե օրենքի կիրառումը կախված է ոչ միայն վերահսկողության լիարժեք իրականացումից, այլ նաև մեր գիտակցությունից, մեր բնակիչների նաև գիտակցությունից և իրազեկվածության աստիճանից։ Դրա ուղղությամբ իհարկե մենք նույնպես աշխատանքներ ենք տանում և իրազեկելու, և աշխատանքներ ենք տանում վերահսկողական մարմինների հետ, իրենց հետ բազմաթիվ, և մոնիտորինգ ենք իրականացնում, որը որ ոչ թե վերահսկողություն է նախատեսում, այլ աջակից վերահսկողություն է, այսինքն բացատրում ենք տնտեսվարողներին, թե օրենքը ինչպես պետք է ճիշտ կիրառել։ Ես վստահ եմ, որ մարտի 15-ից մենք այս դրույթը նույնպես կկարողանանք կիրառել ամբողջությամբ։ Այլ երկրների մեկ նախադասում, այլ երկրների օրինակից էլ ասեմ, որ այն երկրները, որոնք որ մեր հարևանույնիս երկրները, Վրաստանը, նույն Ռուսաստանը, որոնք որ վերջերս են ընդունել նման օրենսդրական փոփոխություններ, մի քանի ամիս հետո, երբ որ մոնիտորինգ են իրականացրել, տեսել են, որ 95%-ից ավել դեպքերում օրենքը կիրառվում է։ Արձագանք։ Շնորհակալ եմ, բացօթյայի մասով ամեն դեպքում չարձագանքեցիք, գուցե քննարկում պետքա ծավալեինք մինչև ուժի մեջ մտնելը, և հարևան Վրաստանում օրինակ բացօթյայում արգելք չկա, և եթե կա մի երկիր, որտեղ կա արգելք, խնդրեմ ասեք, էլի բացօթյայում կա թե ոչ, և որպես իրազեկում, օրինակ եթե սրճարանում բացօթյայում հիմա օգտագործվի ծխախոտային արտադրատեսակը, տնտեսվարողնա տուգանվում, թե այդ օգտագործողը, և կխնդրեմ տուգանքների չափը ասեք, էլի։ Ուրեմն, ինչ վերաբերում է բացօթյա սննդի վայրերում օգտագործման արգելքին, կան մի շարք երկրներ, որպես օրինակ կարող են բերել նույն Ռուսաստանի օրինակը։ Ինչի համար ենք նաև հաշվի առել, որ ներառել ենք այն, որպեսզի տարբերակված մոտեցում չլինի ռեստորանների, այն ռեստորանների նկատմամբ, որոնք ունեն բացօթյա, ուրեմն հատված միայն կամ միայն ունեն փակ հատված, այսինքն այդ խնդիրն էլ նույնպես մեր տնտեսվարողների հետ քննարկվել, իրենց կողմից հենց բարձրաձայնվել, որպեսզի տարբերակված մոտեցում չլինի։